Hayastan, Augustus Amis, 1991 թվական. Մոսկվայից շատ է հեռու Հայաստան աշխարը. Հողն էլ, մարդիկ էլ ուրիշ են. Ցավերն ու հոգսերն էլ տարբեր են. Հայերը կայսրությանը աչք չեն դրել երբեք. Չեն ցանկացել ուրիշի հողին տիրանալ. Միայն երազել են ազատ ապրել. Եվ այսօր մեր ժողովուրդը իր սրբերով ու նրանց աստվածաբարոմ աղթանքներով պետականորեն իրականացնում, վավերացնում է դարավոր իր երազանքը, ունենալ պետականություն և անկախություն։ Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի որոշումը։ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման մասին։ Հավատարիմ մնալով Հայաստանի անկախության մասին հռչակագրին, հենվելով մարդու իրավունքների և ազատ ինքնորոշման միջազգային նորմերի վրա, նպատակ ունենալով ստեղծել ժողովրդավարական իրավական հասարակարգ, հիմք ընդունելով 1991 թվականի սեպտեմբերի 21-ի ԽՍՀՄ կազմից դուրս գալու մասին անցկացված հանրաքվեի արդյունքները, Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը հրճակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։ Հայեր, հայեր, որի Հայաստան և որի Սպիրոս աշխարհի, արթնացեք, արթնացեք և ուխտեցեք մնալ հավատարիմ ազատն Հայկ Նահապետին և մեր հոգիների լուսավորչին ամենասուրբ։ Ողջույն և օրհնություն Հայաստանի ինքնիշխան անկախ մեր Հանրապետության, օրհնություն և փառք մեր ազատադենչ ու հավատավոր անմահ ազգին